Լարինգիտը կոկորդի լորձաթաղանթի քրոնիկական բորբոքումն է, որը կարող է հանգեցնել ձայնի կորստի։ Քրոնիկ լարինգիտը տևում է ավելի քան 3 շաբաթ։ Պատճառները կարող են ներառել հիվանդություններ կամ ապրելակերպի որոշ գործոններ։ Լարինգիտը լինում է սուր կամ քրոնիկ է։ Սուր լարինգիտը սովորաբար հայտնաբերվում է ավելի արագ, որը տևում է գրեթե 1 շաբաթ։ Դա ընդհանուր առմամբ կարող է անցնել առանց բժշկական միջամտության, իսկ քրոնիկ լարինգիտը զարգանում է ավելի դանդաղ։ Պատճառներ. ձայնալարերի գերծանրաբեռնվածություն, ոչ բարենպաստ արտաքին գործոններ, կլիմայական մասնագիտական, ձայնի գերլարում, վարակ, ծխախոտ, ստերոիդ ներարկման դեղամիջոցներ, ալկոհոլի ազդեցություն, ազդեցություն քիմիական նյութերից և փոշուց, որոնք առաջացնում են գրգռվածություն։ Լարինգիտի առաջացման պատճառ կարող են դառնալ վիրուսային վարակները, գրիպը, բակտերիալ և սնկային վարակները նույնպես առաջացնում են սուր լարինգիտ։ Ախտանշանները. Հիմնական ամենահաճախ հանդիպող նշանը ձայնի խրպոտությունն է, նաև ձայնի առաջացման ֆունկցիայի խանգարումներ. արագ հոգնածություն, ավելցուկային լորձ, հազ, ջերմություն, ձայնի տեմբրի փոփոխություն, կուլ տալու ժամանակ, ցավ կոկորդում։ Շատերի մոտ կարող է զարգանալ լարինգիտի այլ նախանշաններ, ինչպիսիք են գրիպը, մրսածությունը կամ տոնզիլիտը։ Սուր լարինգիտի դեպքում հիվանդները գանգատվում են կոկորդի չորությունից, քերծման զգացումից, սկզբում չոր այնուհետև խոր խարտադրությամբ ուղեկցվող հազից, ձայնը խրփոտում, կոշտանում կամ լրիվ խզվում է, երբեմն լինում են գլխացավ, ջերմաստիճանի թեթևակի բարձրացում, կուլ տալիս ցավի զգացողություն։ Գոյություն ունի լարինգիտի տեսակներ՝ քրոնիկական, հիպերպլաստիկ։ Լարինգիտը բնութագրվում է կոկորդի լորձաթաղանթի սահմանափակ կամ տարածուն հիպերպլազիայով։ Քրոնիկական ատրոֆիկ լարինգիտը բնութագրվում է կոկորդի լորձաթաղանթի դիստրոֆիայով, որ ուղեկցվում է վերջինիս գունատությամբ, հյուծվածությամբ, նաև խիտ մածուցիկ սեկրետի և չոր կեղևների առաջացմամբ։ Հիվանդի հիմնական գանգատը տարբեր աստիճանի արտահայտված ձայնի խրփոտությունն է, երբեմն աֆոնիա։ Սրացման ժամանակ հիվանդին անհանգստացնում է քերոցի, կոկորդու մոտար մարմնի զգացումը, երբեմն հազը լորձային արտադրությամբ։ Սուր կատարյալ լարինգիտի բուժման մեջ մտնում է ձայնային ռեժիմի պահպանումը, այսինքն խոսել ցածր և խիստ անհրաժեշտության դեպքում։ Այնուհետև պետք է ուշադրություն դարձնել սննդակարգին, ապա դեղորայքային բուժմանը։ Չի կարելի բուժման ընթացքում շատ տաք կամ սառը գրգռող սնունդ, կծու, թթու, աղի ալերգեններ օգտագործել։ Օգտակար են ինգալացիաները, որոնք նշանակվում են բժշկի կողմից։ Հղիների դեպքում հակաբակտերիալ թերապիան պետք է զգուշորեն կատարել։ Ցանկալի չէ անտիբիոտիկների կիրառումը, քանի որ կարող է պտղի մոտ լսողության նվազում խլություն առաջացնել։ Այս դեպքում պետք է տեղային բուժում կատարել, օրինակ, ինգալացիաների միջոցով։ Ավանդական բժշկության բաղադրատոմսեր. Մեր ժամանակներում կոկորդը բուժելու բազմաթիվ եղանակներ կան։ Իհարկե, հիվանդության առաջին նշաններում կարող եք դիմել դեղագործների օգնությանը և ընտրել դեղորայք, բայց դա միշտ չէ, որ հավասարապես արդյունավետ է և օգտակար։ Եվս մեկ անգամ ոչ բոլորը ձգտում են իրենց մարմինը լցնել քիմիայով, թեկուզ բժշկական նպատակներով։ Այս պատճառներով մարդիկ ավելի ու ավելի հաճախ դիմում են ավանդական բժշկության բաղադրատոմսերին, բայց նախքան կոկորդը տանը բուժել է, կարևոր է պարզել հիվանդության պատճառը և կախված հիվանդության բնույթից ընտրել բուժման մեթոդները։ Վաղ փուլերում կոկորդի ցավը բնութագրվում է անհարմարությամբ և ցավոտ կուլով։ Եթե այդ ախտանիշները անտեսվում է, ապա շուտով կոկորդը սկսում է ցավոտ լինել։ Կոկորդի ցավը դառնում է հաստատուն, մարմնի ջերմաստիճանը բարձրանում է, առողջության ընդհանուր վիճակը վատթարանում է և զարգանում է քթի
բնակվածություն։ Բացի այդ, հիվանդությունը հաճախ լրացվում է հազով ձայնի տեմբրերի փոփոխությամբ կամ դրա լիակատար բացակայությամբ։ Ժողովրդական միջոցներով կոկորդի բուժման ժամանակ կարևոր է ինտեգրված մոտեցումը։ Բուժման արդյունավետությունը բարձրացնելու համար հարկավոր է ոչ միայն ընդունել բուժիչ խոտաբույսերի թուրմեր, որոնք ունեն հակաբորբոքային ազդեցություն, այլև չպետք է ծույլ լինել, ինգալացիա անել և շնչել։ Կաթ. Տաքացրած կաթը բարենպաստ ազդեցություն ունի կոկորդի լորձաթաղանթի վրա, արագորեն վերացնելով անհարմարությունը։ Այն պետք է եփվի կամ տաքացվի և խմվի տաք փոքր մասերում։ Կոկորդի քերոցը, որը տեղի ունենում բորբոքային գործընթացի ֆոնի վրա, առաջացնում է լորձաթաղանթի փոքր վերքերի և ճաքերի առաջացման պատճառով։ Տաք կաթը մեղմացնում է կոկորդը և օգնում է այդ վերքերը բուժվել։ Կաթի փափկեցուցիչ ազդեցությունն ուժեղացնելու համար մեկ բաժակի համար կարող եք ավելացնել 50 գրամ կարագ։ Ավելի լավ է քնելուց առաջ կաթ ու կարագ խմել կոկորդի ցավն ու նվազագույնին հասցնելու համար, ինչը խանգարում է քնելուն։ Կարագով կաթից պատրաստված ըմպելիքին փոքր քանակությամբ կիտրոնի հյութ ավելացնելը կօգնի արագացնել վերականգնումը և բարձրացնել անձեռնամխելիությունը։ Այս ըմպելիքը խորհուրդ է տրվում խմել առավոտ։ Թեյ մեղրով. Կոկորդի ուժեղ ցավը օգնում է թեյը թեթևացնել մեղրի հալվելումով։ Հեղուկը ժամանակավորապես թեթևացնում է ցավը, իսկ մեղրը նպաստում է բորբոքումից վնասված լորձաթաղանթի ապակինմանը։ Բացի այդ, տաք ըմպելիքները օգնում են ոչնչացնել որոշ տիպի պաթոգեն միկրոօրգանիզմների, և մեղրը ունի ուժեղ հակաբորբոքային ազդեցություն։ Կիտրոն. Շատերը սխալմամբ հավատում են, որ թթու կիտրոնի հյութը ոչ միայն չի բուժում կոկորդի ցավը, այլև ավելի է գրգռում այն, ուստի խիստ հուսալեկվում է մրսածության ժամանակ կիտրոնն օգտագործել։ Իհարկե, ցանկացած թթու նյարդայնացնում է, բայց ոչ կիտրոնը։ Այս ցիտրուսը հպարտանում է իր բուժիչ հատկություններով ներառյալ վնասված մակերեսները վերականգնելու հնարավորությամբ։ Հետևաբար կիտրոնի օգտագործումը հաստատ չի վատանա, հատկապես երբ փոքր գումերով եք վերաբերվում այդ խնդրին։ Բուժման համար ձեզ հարկավոր է 3 խոշոր կիտրոն, յուրաքանչյուրը պետք է քամել ձեռքով կամ օգտագործել հյութաքամիչ։ 1 կիտրոնից ստացված հյութը պետք է խմել առաջին օրվա առավոտյան կամ երեկոյան։ Հյութը հաջորդ օրը պետք է նույն կերպ օգտագործել։ Սովորաբար 3 օրվա բուժման կուրսը բավարար է կոկորդի ցավոտ մասերը հաղթահարելու համար։ Անգինայով խորհուրդ է տրվում կիտրոնը դանդաղորեն ծամել կաշվի հետ միասին։ Եվս 1 օգտակար բաղադրատոմս կոկորդը ողողելու համար։ Կողողեք աղի սոդայի լուծույթով 1-ը 1-ի հարաբերակցությամբ 1 ճաշի գդալը 1 բաժակ ջրի մեջ, փոխարինելով պերօքսիդի լուծույթով 1 թեյի գդալ 1 բաժակ ջրի մեջ։ Առաջին խառնուրդը կհեռացնի ատամնափառը և կաղտահանի կոկորդը, իսկ պերօքսիդը կփափկեցնի։ Լվանալ կալենդուլային թուրմով 200 գրամ խոտաբույսեր 1 լիտր ջրի դիմաց, օրը 3-ից 5 անգամ ուտելուց առաջ կատարեք ողողումներ։ Լարինգիտի բուժման համար հիանալի միջոցը հապալասը, ճակնդեղի հյութը և տնական խնձորի քացախը։ Այդ ընդհացակարգի տևողությունը պետք է տևի 5-ից 7 րոպե, պահել բերանում, ողողել և թափել։